Մի անգամ գնացել էի հարսանիք վարելու, երաժիշտների հետ ծանոթանալուց ասեցի ձուշ, սկսեցին նվագել։ Իմ համար հարսանիքի ժամանակ ամենահետաքրքիր կերպարները ոչ թե հարբածներն են, այլ դեհոլչիները։ Ուշադրություն դարձրել եք հարսանեկան դեհոլչիներին։ Ձեզ էլ թվաց է, որ իրանց հետ ինչ-որ բան են չի։ Ասենք էս ինչ շարժումները։ Նրանք մանկապարտեզ տանել են, վերածել են իսկական տոնի։ Աչքերս կապած տարել են, որ ընդեղ բացեն ուրախանամ։ Ես հետո հասկացա, որ ուղղակի տենց են արել, որ հետ գնալու ճամփ են չհիշում։ Ես 5 տարի ապրում եմ Հայաստանում, ու ես երբեք մաֆիա չեմ խաղում։ Որևէ տեղ նույն ինձ, եթե ես շերիֆն եմ, միշտ լինում է մեկը, ով ասում է. Արի, շապին հանեք, ինքը սև է։ Ալնեմ ինչ հետ ես մարդիկ են, որ հազմ ես, մեկ է կողքից է տասմա, չէ, հազը դու ես չի գալի։ Հազս դուրը չի գալի, ջազ լսի, այ աղտեր։ Կամ ասինք էտ ինչ ասելու բանա, հազը դուրը չի գալի։ Հիտենց մարդ կա, որ ինչ-որ մեկի հազը իրա դուրը գա։ Ու հա Մաքսիմում Շարլ Անզնավուրին է։ Եվ որ միատ կիսա ֆրանսերեն միատ։ Կոմեդի ստենդափ, այսօր, Արմենիա պրեմիումի եթերում։